Ողջույն, մենք Էվոկան ենք, Հայաստանում գրանցված առաջին առևտրային բանկը։ Մենք աշխատում ենք Mobile First ձևաչափով, մեր հաճախորդներին առաջարկելով ամենանորարար և հարմարավետ ֆինանսական գործիքները։ Եկեք ամփոփենք 2025 թվականի առաջին երեք եռամսյակը։ Ընդամենը 9 ամսում մենք արժանացել ենք մի շարք միջազգային մրցանակների։ Լավագույն բանկը Հայաստանում 2025 International Investor Magazine-ի կողմից։ Ամենանորարար ＰՄԶ վարկավորման գործընկեր International Finance Magazine-ի կողմից։ Լավագույն ＰՄԶ բանկը Հայաստանում The Digital Banker-ի կողմից։ Մրցանակ միջազգային բանկային համագործակցության զարգացման համար BASE-ի կողմից։ Լավագույն թվային բանկը Հայաստանում 2025 Global Banking and Finance Review-ի կողմից։ Ամենանորարար թվային բանկը Հայաստանում և լավագույն հավելվածը Հայաստանում Global Business and Finance Magazine-ի կողմից։ Եվ սա մեր ձեռքբերումների միայն մի մասն է։ Հարգելի ուղևորներ, մեր նոր Evoca Travel Card-ն անսահմանափակ ճամփորդական առավելություններով արդեն վայրէջք է կատարել։ Մենք ներդրեցինք նոր թվային լուծում՝ Apple Pay-ի միջոցով օնլայն վճարումներ կատարելու հնարավորություն։ Բանկը ներկայացրեց 4 նոր վարկատեսակ և բացեց 2 նոր մասնաճյուղ ավելի երկար աշխատանքային ժամերով։ Մեր հաճախորդներին ավելի մոտ լինելու համար մենք միացանք Տուն Էքսպոյին և Armenian Auto Show-ին և ներկայացանք բացառիկ առաջարկներով։ Ամռանը մեկնարկեց Evoca Partners Club-ը, հարթակ, որը միավորում է լավագույն բիզնեսներին մեկ գաղափարի շուրջ։ Ներկայացրեցինք նաև Evoca Benefits նախագիծը, որպեսզի դուք կարողանաք օգտվել ավելի քան 100 գործընկեր բիզնեսների զեղչերից և առավելություններից։ Մենք շարունակեցինք ակտիվ համագործակցել միջազգային առաջատար կազմակերպությունների հետ։ Բանկը ներգրավեց 5.5 միլիոն ԱՄՆ դոլարի ստորադաս փոխառություն Responsibility-ից։ Մեկնարկեց նոր համագործակցություն EBRD-ի հետ, որի արդյունքում ներգրավեցինք 19.4 միլիոն եվրո տեղական ＰՄԶ-ներին և խոշոր բիզնեսներին աջակցելու նպատակով։ Մենք միացանք նաև IFC-ի համաշխարհային առևտրի ֆինանսավորման ծրագրին, որի շրջանակում ձևակերպեցինք 2 միլիոն ԱՄՆ դոլարի առևտրային գիծ։ Էվոկայի մասին լսեց ամբողջ աշխարհը։ Մեր վարչության նախագահ Կարեն Եղիազարյանը կիսվեց իր գաղափարներով և տեսլականով Time Magazine-ի հունիսյան համարում։ Let's get loud, որովհետև մենք հովանավորել ենք տարվա ամենասպասված համերգը՝ Ջենիֆեր Լոպեսի հայաստանյան համերգը։ Ամբողջ մարզադաշտը լցված էր Էվոկայի բացառիկ բենեֆիտներով՝ զեղչեր, քեշբեքներ, fast track մուտքեր և անգամ լուսանկարներ J-Lo-ի հետ։ Ուղղակի անմոռանալի էր։ Մարդիկ սիրում են Էվոկային։ Եվ ահա ապացույցը։ Մենք ամենաշատ հետևորդներ ունեցող բանկն ենք Հայաստանում։ Իսկ հիմա խոսենք ֆինանսական ցուցանիշներից։ 2025 թվականի երրորդ եռամսյակի տվյալներով բանկի ընդհանուր ակտիվները 2024 թվականի համեմատ աճել են 22%-ով և կազմել 673 միլիարդ դրամ։ Վարկային պորտֆելն աճել է 18%-ով, կազմելով 326 միլիարդ դրամ։ Ընդհանուր պարտավորություններն աճել են 22%-ով ու կազմել 573 միլիարդ դրամ։ Հաճախորդներից ներգրավված միջոցներն աճել են 15%-ով և կազմել 418 միլիարդ դրամ։ Ընդհանուր կապիտալն աճել է 23%-ով, կազմելով 99 միլիարդ դրամ։ Բանկի զուտ շահույթն աճել է 68%-ով, համեմատ նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի հետ և կազմել 18 միլիարդ դրամ։ Այս տարի Էվոկան դառնում է 35 տարեկան, և դա հիանալի առիթ է տոնելու համար։ Տարին կավարտենք համարձակ և տպավորիչ միջոցառումներով։ Մնացեք մեզ հետ, լավագույնը դեռ առջևում է։